Ալբանդյան, մենք հարց ենք ուզում ձեզ տալ կոնկրետ բանակցությունների հետ կապված, Սեր սանկցիաները 3 պայման է առաջադրել բանակցությունների հետ կապված, ուզում ենք իմանալ միջազգային հանրությունից արդեն կան որոշակի արձագանքներ։ Գիտեք, կարծեմ 3 էր, որ հանդիպում էի, ես հանդիպում ունեցա արտգործնախարարությունում Հայդատի հանձնախմբերի ներկայացուցիչների հետ, եւ այդ հաղորդագրության մեջ հստակ ասվեց այն, ինչ որ ասվել է դրանից առաջ մեր կողմից, որ այս փուլում կարող են լինել հանդիպումներ եւ քննարկումներ, որոնք վերաբերվում են ինչպես կանխարգելել թույլ չտալ, որ նորից կրկնվի այն, ինչ որ եղավ ապրիլի սկզբին, ինչ որ Ադրբեջանը սանձարձրել էր այն լայնածավալ ռազմական ագրեսիվ գործողությունները Արցախի դեմ, առաջինը, եւ երկրորդը իհարկե այնպիսի մեխանիզմներ ներդնել, որոնք ցույց կտան ապահովել համապատասխան պայմաններ, որպեսզի հնարավոր լինի հետագայում բանակցային գործընթացը վերսկսել։ Սա է հարցը նրա մեջ է, որ մեր ձևակերպման մեջ, կառավարության կողմի ձևակերպման մեջ արձագանքի այն նախաձեռնության, որը արել էին 2 ուրեմն պատգամավորներ, ասված էր, որ դա կախված կլինի բանակցություններից Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի Արցախի միջեւ եւ նաեւ զարգացումներից միջազգային հարթակում։ Պետք է նկատի ունենանք, որ դա բավական նուրբ հարցեր են եւ այդպիսի ինչ որ հանկարծակի էմոցիոնալ ինչ որ քայլերով չէ, որ վախի հարց չկա, մենք որևէ բանից էլ չենք վախենում եւ դա նաեւ ցույց է, կամ սպասեք, կամ ես եմ խոսել, կամ դուք։ Ուրեմն դա ցույց է տալիս նաեւ նա, որ միջազգային հանրությունը կիսում է մեր կարծիքը եւ մենք էլ մեր դիրքորոշումը համանունչ է միջազգային հանրության դիրքորոշմանը։ Դրա մասին էին խոսում 5 հայտարարությունները երանախագահող երկրների նախագաների, եւ դուք գիտեք, որ Ադրբեջանը մինչ այսօր խուսափում է որևէ հղում կատարելու այդ 5 հայտարարություններին, իսկ այդ 5 հայտարարությունները դա միջազգային հանրության դիրքորոշումն են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ։ Եվ նաև կհիշեցնեմ, թե Միացյալ Նահանգներից, թե Ֆրանսիայից, թե Ռուսաստանից հստակ հնչեց, որ գլխավոր ուրեմն հարցը բանակցությունների դա Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման նաև հարցն է, եւ այդ խնդիրը միշտ գտնվում է կենտրոնում բանակցությունների, եւ այդ բանակցությունների արդյունքում իհարկե պետք է ամեն ինչ անել, որ նաեւ ապահովվի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի թե ճանաչումը, թե իրացումը։ Բանակցային որ Ռուսաստանի կողմից ճնշումների արդյունքում Լեռնային Ղարաբաղի ճանաչման հարցը օրակարգեց կամ քննարկումներից դուրս եկավ, այսինքն իշխանները շատ կտրուկ եւ դատարկ խոսակցություն են, դատարկ խոսակցություն։ Շնորհակալ եմ, ինչ ես ասում, շնորհակալություն։